Հիմա էլ ստեղ ներկայացնում եմ մեր այս այգին, որ արդեն գազոնն էլ ա ցանած, մոնտաժն էլ ա արած։ Հիմա փորձարկում ենք։ Ռուշնոյ տարբերակով, հերթով բաժին-բաժին ջրում ենք ու տեսնենք ոնց ա ջրում։ Ահա, էսի առաջի բաժինը, այս ամբողջ երկայնքով ջրում ա։ Երկրորդը էս բաժինը, նայեք, մի բան էլ ավել, խոտը կծլացնենք, հետո կարկարուններ կտանք, կթուլացնենք։ Երրորդը էն բաժինն ա ջրում, այսինց ընդհանուր, տեսեք, այս ձևով, այս վիճակով, սա ա ջրում, մի րոպե, այսինքն մեր նպատակն ա, ստեղ մենակ մի հատ խնդիր ունենք, բակի նասոսի միացումները մենք չենք տվել, ջրի գլխավոր քաշողը հզոր նասոս ա դրած, բայց բանա, փոքր խողովակով ա բերած, որոշակի փոփոխություններ պիտի անենք։ Ինչևէ, ջրում ա նորից, հաջորդը փոխի, այս բաժինն ա սենց մեջտեղով ջրվում, մյուսը սա ջրում ա այս բաժինը, որ ստեղ մենք խոտ չենք ցանել, ստեղ բարվինոկ ա լինելու այս երկու բաժինները, հաջորդը, հաջորդն էլ սա ա, այսենց ընդհանուր նայեք, էս ուգլավոյ, այսինքն այնպես ա արած, որ ամբողջ էս պատի տակերով ինքը կարողանա ջրի մեկը մյուսի տակը։ Ստեղ ուղղակի հողային աշխատանքները մեր խորհրդով տվեցինք, ուրիշներն արեցին, հետո նորից ուղղեցինք ու քիչ ձգձգվեց։ Զրոյացրա մյուսը նայենք, հիմա այն մյուս բաժինը գնանք նայենք։ Ստեղն էլ, ստեղից կարգավորենք, նայեք։ Այս բաժինն էլ երկրորդ տայմերի առաջինը ստեղից ա ջրում, այս ամբողջ տարածքը փոխի, երկրորդը ջրելու ա այս գիծը և իհարկե ստեղ ծաղկանոց ենք ունենալու, հետո այս ծաղկանոցի բաժինն էլ ա հետը ջրելու և այս գիծը փոխի, ախպերս։ Երրորդը ջրում ա էս գիծը, ահա, այսենց, ամբողջը այս հատվածը, փոխի, փոխի, չորրորդը էս մեջտեղն ա ջրում, փոխի, ահա, հինգերորդը էս մեջտեղն ա ջրում, փոխի, վեցերորդը սա ա ջրում, այսենց, սա մի քիչ փակենք, շատ մայթերին չտա, չնայած կարելի ա գազոնը ծլացնենք նոր, ահա, էսի սենց, էս էլ էս բաժինը, անջատի են մյուսը դիր, ահա, վերջինն էլ այս ա ջրում, այսենց ամբողջը, այսենց ու ամբողջ հողային դաշտը ջրվում ա, այսքանը։